Կդրեմ հարգեք համազգեստը եւ ոստիկանին։ Լավ, լրագրողներ ջան։ Չէ, որ հագիս կանգնացեք, հիմա եթե դուրս գալու լի է, չգիտեմ, հիմա թե 5 րոպե, թե կես ժամ եթե։ Երբ որ դուրս գա Ռաֆ Հովանիսյանը, չփորձեք հրահրեք եւ այլն եւ այլն։ Կդրեմ ոչ կանգնացեք, բայց ես գեղեցիկ եք կանգնեք եւ կատարեք ոստիկանի պահանջները։ Ուժեք, հզոր ուժեք դալից, որտեվ սա մի հոգու նախագահություն չէ, սա Ռաֆի և Սերժի պայքար չէ, այլ Հայաստանի Հանրապետության և մեր քաղաքացիների աբական է։ Ես ձեզ գզեգուցեմ այսօրվա մեր հանդիպման մասին, հարցերին կպատասխանեմ վաղը, ժամը 17-ին, երեկոյան ժամը 5-ին, Ազատության հրապարակում թույլատրված օրինավոր մեր հանրահավաքի, մեր հաղթահավաքի ընթացքում։ Վաղը Ազատության հրապարակ, ժամը 17-ին հայ ժողովուրդը տոնելու է մեր հաղթանակը։ Ես ունեմ հիմա դիվանագիտական հանդիպումներ և գոչ եմ անում, որ հիմա մենք ծրվենք, ամեն մեկը գնա իր գործի և վաղը ժամը 5-ին Ազատության հրապարակ, հիմա գնում ենք մեր գործին, ծրվում ենք, վաղը ժամը 5-ին։ Ama arkadaşlar, hadi gel bakalım. Hadi.